Ողջույն ձեզ սիրելի հարազատներ, Փարի լույս ձեր բոլորին, հույսով ամենքը տալ Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Գիտեք, այս օրերուն ամեն տարի կտեսնենք, որ համաշխարհային գազագերբությունները համակումարներ կգազմագերբեն, որոշելու համար թե դարվա ընթացքին ով ինչ հայտնաբերում կատարած է, ով ինչ քույտ կատարած է, եւ զայն կնշանակեն դարվան մարտը։ Նույն ցևով սիրելիներ, օրը թևերու, սատանաներու խումբը մեծ համաժողովը դեղի կունենա եւ այնտեղ սատանան իրենց գլխավորը գուզե գիտնալ, որ իր կորձագիցները, չար հրեշտակները, թևերը ինչ նոր հայտնաբերում կատարած են, որբեսի որոշեն դարվան հայտնաբերողը, դարվան մարտը։ Առաջինը գելե եւ գսե, սիրելիներ գսե, ես մարտուն մեջ այն համոզումը տրի, որ թժող գոյություն չունի, եւ ժողովականները կսկսին ծափարել, հուրաներ բորալ, ուրախանալ։ Սատանան իրենց գլխավորը գսե, անիկա լավ բան է, բայց դարվա հայտնաբերումը չէ, որովհետև հակառակ որ դու այդպիսի համոզում դրած ես, բայց դակավին շատեր կհավատան, որ թժող կա։ Մյուսը գելե գսե, ես կսե մարդոց մեջ այն համոզումը դրի, որ սատանա գոյություն չունի, որբեսի իրենք մեզի ուշք չդարձնեն, ուշադրություն չնեն եւ մենք ազատ գերբով գործենք։ Ամենքը կսկսին դարձյալ հուրաներ բորալ, ծափարել, ուրախանալ, իրենց գլխավոր սատանան գսե, բայց ադիգա շատ համոզիչ չէ, որովհետև շատեր գիտեն, որ մենք գոյություն ունենք եւ ամեն ինչ կնեն, որբեսի մեզ զսկուշանան։ Երրորդ մգելե եւ գսե, ես մարդոց մեջ համոզում տրի, որ Աստված գոյություն չունի։ Ամենքը դարձյալ ծափարություն, հուրաներ, սատանան գելե գսե, դարձյալ շատ համոզիչ չէ, որ դարվան հայտնաբերումը կատարենք, ադիգա դարվան մարտը հրճակենք, որովհետև շատեր կհավատան, որ Աստված գոյություն ունի։ Եվ այսպես ամեն մեկը փամը գսե, ամեն անգամ հուրաներ, ծափարություններ, բայց դակավին սատանան քո չէ։ Հանկարծ այդ ժողովականներուն մեջ մեկ անգյունը քաշված, ամենեն բզդիգը, որ գաղ է եւ մեկ աչք ունի այս թևը, ցերկը բարձրացնե եւ գսե, ես մարդոց մեջ թրի գսե սուրբ գիր գարտալու ցանկությունը, ամենքը հու գսկսին բորալ, վրան գարցագին, գփորձեն իրեն խեղտել, այս թևուգը, բզդիկ թևը, գսե գեցեք, դակավին չամփոխչացուցի, ախր դուք ինձ չլսեցիք մինչև վերջ։ Եվ ամենքը զայրացած, երբ գտողնեն, որ տեսնեն ինչ պիտեսե այս թևուգը, գսե ես ճիշտ է որ մարդոց մեջ տրի ցանկությունը, որ սուրբ գիր կարտան, բայց նաև իրենց մեջ տրի այն հիվանդությունը, որ կգոչվի ոչ հիմա։ Հետևաբար բոլոր քրիստոնյաներուն մեջ եւ բոլոր անոնք, որոնք հետաքրքրված են սուրբ գիրքով, թեև ցանկություն տրի, բայց ամեն բանի առաջ այդ հիվանդությունը տրի ոչ հիմա, ժամանակ չունիմ։ Եվ սատանան դարվա մարտը եւ դարվա հայտնաբերումը գնդրե այս բզդիկ թևուգին փերած ցանկությունն ու հիվանդությունը։ Սիրելի քույրեր, եղբայրներ, մենք մեզ հարցնենք, մենք այս չար թևին հիվանդությամբ չենք տարաբիր, ոչ հիմա սուրբ գիր կարդալու համար։ Ամեն անգամ երբ արիթը գուքա, ամեն անգամ երբ պետք է ամեն օր բահիգմը Աստուծո հետ անցնենք, Աստուծո խոսքով զորանանք, Աստուծո խոսքը իմանանք, որբեսի կարողանանք մեր կյանքը սրբությամբ ապրել, մեր սխալները ուղղել, որբեսի կարողանանք ճշմարտությունը իմանալ, որբեսի գիտնանք Աստուծո գամքը եւ այդ ջամփու մեջ են ընտանալ, դժբախտաբար ամեն անգամ գսենք ոչ հիմա, հարմար ժամանակը գուքա եւ դարիներ անցած են ու դակավին հարմար ժամանակը չի եկած։ Դեսեք սիրելիներ, դուք ցես կնեցեք, երբ է վերջին անգամ Աստուծո խոսքը լրջությամբ կարդացած եք, խորհրդածած եք անոր մասին, մտածած եք եւ ըստ այնմ ձեր կյանքերը ապրած եք։
Չէ որ Աստուծո խոսքը ուղիչ է մեր քայլերուն։ Չէ որ Աստուծո խոսքը մեզ ճշմարտությունը կսորվեցնե։ Չէ որ Աստուծո խոսքին մեջ է որ մենք Աստուծո գամքը կիմանանք։ Ինչպես պիտի կարողանանք Աստուծո գամքին համաձայն ապրիլ։ Ինչպես պիտի կարողանանք Աստուծո ուզածին պես ապրիլ եւ չենք գիտեր իր գամքը, որ Սուրբ Գիրքին մեջ գրված է։ Անչափ մեր կյանքերը խջողված են, անչափ մեր կյանքերը սպաղված են, որ դժբախտաբար ոչ հիմա կամ ժամանակ չունի մի հիվանդություն մտածե մեր մեջ, որ Աստուծո խոսքին ժամանակ չենք տրամադրել։ Ամեն ինչի ժամանակ ունենք։ Սիրելիներ, կխնդրեմ, ովևէ մեկս պատժարապանություն չունենք, որ ժամանակ չունիմ։ Ժամանակ չունենք եկեղեցի երթալու, ժամանակ չունենք Սուրբ Բادرակի մասնակցելու, ժամանակ չունենք Սուրբ Գիրք կարդալու, ժամանակ չունենք ինչ որ հոգևոր բան է, որ մեր հոգին օգտակար է, անոր ժամանակ չունենք, բայց ժամանակ ունենք փամփասելու, ժամանակ ունենք իրարու հետ ժամերով խոսելու հերացայնով, ժամանակ ունենք հերադեսիլին դիմաց ժամեր անցնելու, ժամանակ ունենք քեֆերու երթալու, ժամանակ ունենք մեր կյանքը ոչինչով անցնելու, ժամը սպանելու, ամեն ինչի ժամանակ ունենք։ Աստուծո խոսքը սերդելու ժամանակ չունենք։ Հետևաբար, եթե այդպես է, կնշանակե, որ այդ թևը հաղթեր է մեզի սիրելներ։ Կնշանակե այդ հիվանդությունը մեր մեջ դրած է այդ չար սատանան։ Եկեք, այսօր մեր մեջ են դուրս անենք սիրելներ այդ բոլորը։ Այսօր որ առաջավորած Բաքի առաջին օրն է, առաջին Բաքին, որ Սուրբ Գրիգոր Լուսավորիչը հաստատեց, որբեսի թիվային բոլոր աստեցությունները դուրս գային դրտատակավորին եւ բալադականներու մեջ են։ Եկեք մեր մեջ են այդ թիվային բոլոր աստեցությունները դուրս մղենք Աստուծո խոսքը գարտալով, Աստուծո մոդենալով։ Երբեք չսենք ժամանակ չունենք, երբեք չսենք ոչ հիմա։ Ուրիշ բաներու ասենք սիրելներ, բայց ոչ Աստուծո խոսքին, ոչ մեր հոգի բրգության, այն սկանչելի արիտին, որ Աստված մեզի տված է։ Հետևաբար Սուրբ Գիրք կարդացեք, ձեր ընտանիքներուն հետ Սուրբ Գիրք կարդացեք, ձեր փոքրերուն Աստուծո խոսքը կարդացեք, Սուրբ Գրքի պատմություններ կարդացեք, որբեսի ձեր զավակները այդ հոգիով մեծնան եւ երբ մեծնան, երբեք Աստուծո ճամփային չխոդորին։ Աստված ձեզ արադաբես տողորտներ սիրելներ եւ անպայմանորեն դուք ժամանակ դրամատրեցեք, որբեսի Աստուծո խոսքերը սերդեք, Աստուծո գամքին համաձայն ապրիք եւ հավիտենական կյանքին արժանի ելաք, օրհնյալ ելաք, Աստուծո արադ օրհնությունը ձեր բոլորին հետ։